Աղվերանը հայտնի և գեղատեսիլ լեռնային հանգստավայր է Հայաստանի Կոտայքի մարզում՝ Արզական գյուղի տարածքում, որն աչքի է ընկնում բյուրեղյա մաքուր օդով և անտառապատ լանջերով։ Այն գտնվում է ծովի մակերևույթից 1550 մետր բարձրության վրա։ Սա ապահովում է հարմարավետ զովություն ամռանը և իդեալական պայմաններ ձմեռային հանգստի համար։ Աղվերանը սիրված հանգստյան գոտի է։ Տեղական գեղատեսիլ բնության և բյուրեղային մաքուր օդի գեղեցկությունը թույլ է տալիս փախչել առօրյա կյանքից և քաղաքի թոհուբոհից։ Աղվերանը կատարյալ վայր է նրանց համար, ովքեր նախընտրում են հանգիստ բնության գրկում։ Այսօր Աղվերանը շարունակում է մնալ հանրաճանաչ հանգստի վայր։ Աղվերանի հիմնական գրավչությունը նրա գրեթե չմշակված բնությունն է։ Աղվերանում է գտնվում հրաբխային ծագում ունեցող Ծաղկունյաց լեռները։ Ծաղկունյաց լեռները տեղակայված են հանգստավայրի հարևանությամբ, ինչը յուրահատուկ գեղեցկությամբ համեմում է բնապատկերը։ Տաք սեզոններին լանջերը պատված են առատ ալպիական բուսականությամբ, իսկ ցուրտ ժամանակ ձյունառատ գլխարկը պսակում է լեռան գագաթը։ Ծաղկունյաց լիճ։ Շքեղ լեռնային լիճը տեղակայված է Ծաղկունյաց լեռնաշղթայում՝ 2450 մետր բարձրության վրա։ Եզակի լճակը սնուցվում է միայն ձյան հալոցքներով և անձրևաջրերով։ Ծաղկունյաց լճի ջուրն այնքան մաքուր և թափանցիկ է, որ պարզ ու անամպ օրերին հնարավոր է տեսնել ավազանի հատակին գտնվող յուրաքանչյուր քար։ Աղվերանի մեկ այլ գրավիչ պայմաններից է հանքային ջրերը, որոնք հին ժամանակներից հայտնի են իրենց բուժիչ հատկություններով։ Այսպիսով, հանգիստն ու բուժումը այստեղ հնարավոր է համադրել։ Պանդա պարկ։ Պանդա պարկը հիանալի վայր է ընտանիքի կամ ընկերների հետ բացօթյա ակտիվ հանգստի համար։ Արկածային պարկը նախատեսված է ֆիզիկական պատրաստվածության տարբեր մակարդակների համար հյուրերի համար՝ սկսնակներից մինչև փորձառու մարզիկներ։ Այստեղ անցկացրած ժամանակը, անշուշտ, ձեզ կպարգևի անմոռանալի զգացողություններ և վառ հիշողություններ։ Աղվերանի մեկ այլ առավելություններից է մայրաքաղաքին և Հայաստանի այլ նշանակալի վայրերին մոտ գտնվելը։ Երևան հնարավոր է հասնել ընդամենը մեկ ժամվա ընթացքում, այնպես որ ձանձրանալու դեպքում միշտ կարող եք այցելել մայրաքաղաքի թանգարանները կամ պարզապես զբոսնել քաղաքի փողոցներով։ Աղվերանից կարող եք նաև հեշտությամբ հասնել Սևանա լիճ և տեսնել շքեղ Սևանա վանքը։